Երիտասարդության մեջ կա մեկ, կարելի ասել, ավանդույթ՝ դպրոցն ավարտելուց հետո գնալ բարձրագույն ուսումնական հաստատություններ ու մնալ այնտեղ։ Այս խնդիրը գոյություն ունի նաև Նինոց Մինդայում։ Ինչպե՞ս են մեկնաբանում այս թեման մեր ուսանողները և մտադի՞ր են արդյոք վերադառնալու։ Հարցազրույցը մեր Յուրի Ղարստյանի հետ էր, ով արդեն 6 տարի է կրթություն է ստանում Երևանում։ Ես կարծում եմ, որ ուսումը նախ պարտադիր է, բոլորը պետք է ունենան կրթություն, թեկուզ միջին մասնագիտական կրթություն, եւ ցանկալի է նաեւ կրթություն ստանալ պետությունից դուրս։ Քանի որ մեր քաղաքը փոքր է, սահմանափակ աշխատատեղեր կան, նաեւ կան մասնագիտություններ նոր, այդ ոլոր, կա ոլորտներ, որոնք մեր քաղաքում այդ ոլորտները չեն գործում, դրա համար մնում են դրսում, այնտեղ են աշխատում։ Իմ մասնագիտությունս պահանջված մասնագիտություն է, մեր մոտ գրեթե չկան շինարար, եւ հարկ եղած դեպքում, այո, կգամ կաշխատեմ իմ մասնագիտությունով իմ քաղաքում։ Խորհուրդ եմ տալիս ընտրեն պահանջված մասնագիտությունները, որոնք եւ մեր քաղաքում, եւ մայրաքաղաքում պահանջված են, սովորեն ամենապահանջված մասնագիտությունները։